Աշխարհում կան շատ-շատ չբացահայտված վայրեր։ Առաջարկում եմ միասին բացահայտենք Հորդանանի Աջլուն պատմական քաղաքը։ Տարածաշրջանի գլխավոր տեսարժան վայրը Աջլուն ամրոցն է։ Օսմանյան տիրապետության տարիներին ամրոցը կորցրեց ռազմավարական նշանակությունը և անտեսվեց հետագա դարերում։ Վերջին տասնամյակների ընթացքում ամրոցը վերականգնվել և բացվել է զբոսաշրջության համար։ Այժմ այն Հորդանանի ամենահայտնի տեսարժան վայրերից մեկն է։ Այցելուները կարող են ուսումնասիրել լավ պահպանված աշտարակները, ամրությունները և թանգարանային համալիրը, որը բացատրում է ամրոցի և նրա շրջակայքի պատմությունը։ Իսկ ես Հասմիկն եմ, ով շատ է սիրում ճամփորդել։ Բաժանորդագրվեք յութուբյան այս ալիքին, որպեսզի միասին բացահայտենք աշխարհի չբացահայտված վայրերը։